Յուրաքանչյուր տարի ամռանը Յուրմլայում մեծ տոն է, որի անունն է Նորալիկ։ Մենք այստեղ ենք, Մաշան այստեղ է, պատրաստ է և շատ հաղթական է, չէ Մաշո։ Այո։ Քիչ անց ես ու Մաշոկը կդիմավորենք այլ երկրների մնացած մասնակիցներին։ Մնացեք մեզ հետ։ Միջազգային մրցույթը յուրաքանչյուր տարի ձեզ են ներկայացնում Armenia TV-ն, Ars ընկերությունը և արդեն Jans Music Hall-ը։ Մեր նախագծի գործընկերն է Vivaro Poker-ը։ Նորալիքյան մասնակիցներն արդեն կարմիր գորգով քայլում են և ազդարարվում է մրցույթի սկիզբը։ Մասնակիցները շատ ուրախ են, որովհետև երգում են հիմնը, բայց չգիտեմ, որ ընդամենը մեկ ժամից բեմադրող ռեժիսոր Եվգենի հետ ունեն հանդիպում, երբ սկսում են նրանց իրական տանջանքները։ Հաջողություն մասնակիցներին, առավելապես մեր մասնակցին Մաշա Մնջոյանին։ Мы тебе понизили темп произведения. Тебе удобно петь? Да. Медленнее. Тебе удобно так петь? Ավարտվեց առաջին արդյունավետ օրը, ինչու արդյունավետ, որովհետև Մաշան հանդիպեց բեմադրող ռեժիսոր Եվզինին և իհարկե մրցակիցներին։ Մաշ, չեմ կարող ստել և չասել քեզ բավականին արժանի մրցակիցներ, որովհետև անկեղծ ասած այս տարի երկրները շատ լավ են պատրաստված, շատ հզոր են։ Մի փոքր խոսիր քո տպավորությունների մասին, սա լոկ իմ կարծիքն է։ Քանի որ առաջի օրն է, շատ տպավորված եմ, բոլորը շատ ջերմեին, շատ սիրով, ամեն ինչ շատ պոզիտիվ անցավ և հուսով եմ այդպես էլ այս 10 օրը կանցնի, սա միայն առաջի օրը չի լինի։ Ամեն ինչ շատ
շատ գեղեցիկ ասեմ։ Հուլիսի 20-ին Highway Band-ը եւ Արփին Yans Music Hall-ում Տերյան 76 հասցեում։ Նախագծի գործընկեր Vivaro Poker։ Vivaro Poker հաղթանակների նորալիք։ Կհանդիպենք։